Արցախի հանրային հեռուստատեսության ուղիղ եթերում օր լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է։ Բարի երեկո, կարևոր թեմաները նախ համարում։ Հեռուստամարաթոնն ավարտվեց, Հայաստան համահայկական հիմնադրամին նվիրաբերվեց 11,109,633 դոլար։ Արցախում է Մերձնեստրի մոլդովական հանրապետության կառավարական պատվիրակությունը։ Մանրամասներ արտաքին քաղաքականության, զբոսաշրջության և տեղեկատվության ոլորտներում պետբյուջեով նախատեսվող ծրագրերի մասին։ Բյուջեի 2019-ի հանձնաժողովային քննարկումների մեկնարկը տրված է։ Տեղի է ունեցել նաև պաշտպանության, անվտանգության և օրինապահպանության հարցերի ու ֆինանսաբյուջետային և տնտեսական կառավարման հարցերի մշտական հանձնաժողովների համատեղ նիստը։ Եղել է թե չի եղել, ընթերցողի սեղանին է Սոֆիա Սարգսյանի հերթական գիրքը։ Կայացել է Հայաստան համահայկական հիմնադրամի 21-րդ հեռուստամարաթոնը։ Կազմակերպիչները այն անվանել են Նոր Հայաստան, ընտրելով «Արարենք միասին» խորագիրը։ Համազգային միջոցառմանը տրվել է ավելի քան 11,109,000 ամերիկյան դոլարի խոստում։ Այդ արված թիվը վերջնական չէ, որովհետև աշխարհի տարբեր անկյուններում ապրող հայերը նվիրատվությունները շարունակում են։ Հիշեցնեմ, որ հեռուստամարաթոնի ընթացքում հավաքագրված միջոցներն օգտագործվելու են հայկական երկու պետություններում ռազմավարական մի շարք ծրագրերի իրականացման նպատակով։ Հայաստան հիմնադրամի 21-րդ հեռուստամարաթոնը տեղի է ունեցել հայաշատ Լոս Անջելեսում։ Աշխարհի տարբեր անկյուններում ապրող հայերը հերթական անգամ համախմբվել են հայրենիքն ավելի բարեկեցիկ տեսնելու գաղափարի շուրջ։ Հիմնադրամի գործունեությունը համազգային միասնության դրսևորում է, որը պետք է զարգացնել ապագայում։ Ժամանակը եկել է, որ մեր բոլոր գործունեության ոլորտներում, լինի դա կրթական, լինի դա մշակութային, լինի դա գործարար, նույնիսկ քաղաքական, մենք հանդես գանք աշխարհի առջև որպես միասնական, ուժեղ և հզոր պետություն։ Համազգային դրամահավաքի արդյունքները Հայաստանում ուղղվելու են համայնքային ենթակառուցվածքների ստեղծմանը, Արցախում միջոցներն օգտագործվելու են խորքային հորերի հորատման և արևային էներգիայի կիրառման համար։ Նախագահ Բակո Սահակյանը կարևորել է ևս մեկ ուղղություն՝ Արցախը Մայր Հայաստանին կապող երրորդ ճանապարհն Արաքսիապով։ Դա նույնպես ունի մեր երկրի համար ռազմավարական նշանակություն։ Ծրագիրը մշակելուց հետո մենք տեղեկացնելու ենք մեր հարինագիցներին ավելի մանրամասն դրա նշանակության մասին և այդ նույն համոզվածությամբ, հաստատակամությամբ, վճռականությամբ կյանքեն կոչելու նաև այդ ծրագիրը։ Արցախի հզորությունը հայության ուժն է, որի համար կարևոր է յուրաքանչյուրի ներդրումը։ «Արարենք միասին» խորագրով հեռուստամարաթոնն օրհնել են ամենայն հայոց հայրապետ Գարեգին II-ն ու Մեծի Տանն Կիլիկիո կաթողիկոս Արամ Առաջինը, կոչանելով մասնակցել համազգային միջոցառմանը։ Հայրենիաց եզերքներում վերափոխվող և բարենորոգվող կյանքին նպաստ բերելու նախանձախնդրությամբ մասնակցություն բերեք հեռուստամարաթոնին։ Զորավիկ պետք է գանքնինք Արցախի հանրապետության հզորացման նպաստով բոլոր ծրագիրներուն ու աշխատանքներուն։ Հեռուստամարաթոնի կազմակերպիչներին ու մասնակիցներին կոչով դիմել է Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատարը։ Նիկոլ Փաշինյանը հավաստիացրել է, որ Հայաստան հիմնադրամը մեծ վստահություն է վայելելու հայրենիքում և Սփյուռքում, նոր թափ ստանալով հետագա աշխատանքներում։ Ես համոզված եմ, որ այս փոփոխությունները և այն փոփոխությունները, որոնք տեղի ունեցան Հայաստանի Հանրապետությունում, միանշանակ պիտի մեծացնեն վստահությունը հիմնադրամի նկատմամբ։ Հեռուստամարաթոնի ընթացքում ևս մեկ անգամ ցուցադրվել են հիմնադրամի մեծածավալ ծրագրերը։ Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը համազգային կառույցի գործունեությունը գնահատել է կազմավորման առաջին օրերից։ Ամրապնդել է Հայաստանը, Արցախը և մխիթարելով գոտեպնդել է մեր բանակը։ Բոլորը զգում են, որ մենք մենակ չենք։ Ամբողջ ազգը մեկ տուն է, մեկ ընտանիք, մեկ բրունցք։ Հայաստան համահայկական հիմնադրամի 21-րդ հեռուստամարաթոնի ընթացքում հավաքագրվել է 11,109,633 ամերիկյան դոլարի խոստում։ Նախագահ Սահակյանը նվիրատուներին հրավիրել է Արցախ սեփական աչքերով տեսնելու հայկական երկրորդ պետության առաջընթացը։ Նարեկ Սահակյան, օր։ Որքանով արդարացան ակնկալիքները, Արցախում ինչ ծրագրերի են ուղղվելու հեռուստամարաթոն 2018-ի ընթացքում հավաքված գումարները։ Մանրամասներն ակնկալում ենք հարցազրույցի տաղավարից։ Նորայր Հովսեփյանի զրուցակիցն այսօր Հայաստան համահայկական հիմնադրամի Արցախի ծրագրերի համակարգող Վալերի Ղազարյանն է։ Նորայր, խոսքը ձերն է։ Շնորհակալություն Անուշ, բարի երեկո պարոն Ղազարյան։
Ֆրանսիայում անցկացված տելեթոնից եւ Կանադայում անցկացված դրամահավաքից հետո հեռուստամարաթոնի այսօրվա արդյունքները ինչպես են գնահատում։ Ուրեմն իմ սպասածից մի քիչ ավելա գումար հանգանակվել, դե ասեմ, որ տարվա ընթացքում էլ այդ գումարը կավելանա։ Դեռ չեն մասնակցել Երևանի շատ տնտեսվարող սուբյեկտներ, Ռուսաստանի մեր հայրենակիցները, թվում է, թե այդ գումարը միտում ունի աճելու։ Բացի դրանից կային նաև այլ ծրագրեր, որոնք կարծես մի տեսակ չհասկացվեց հավաքված այդ հայտարարված գումարի շրջանակներում են, թե ոչ։ Օրինակ, ասենք 2.5 միլիոն անանուն նվիրատուից կամ Վալոդիա Ավակյանի կողմից Արցախում իրականացվող ծրագրերը, եւ կարծես էլի ծրագրեր կային, որոնց մասին հայտարարվեց, որ կլինեն ծրագրերը, բայց գումարները, որ այդ 11 միլիոնից մի փոքր ավել գումարի մեջ են, կարծես թե չերևաց։ Այո, շատ բան հլա պարզաբանված չի։ Այսա, որ վերադառնան Լոս Անջելեսից հիմնադրամի ղեկավարությունը, մեր նախագահ մասնակիցները մարաթոնի, կպարզաբանվի։ Հիմնադրամի հետ Արցախի եւ արցախցիների առնչությունը երկու մակարդակում են դիտարկում առնվազն։ Մի կողմից հիմնադրամը Արցախում ծրագրեր է իրականացնում, մյուս կողմից արցախցիները իրենք մասնակցում են մարաթոնին, ինչը նաեւ օրինակ է դրսում ապրող մեր հայրենակիցների համար։ Արցախցիների մասնակցության ակտիվությունը ինչպես է գնահատում, եթե չեմ սխալվում, մոտավորապես $1 միլիոն հանգանակվեց այս անգամ Արցախից։ Այո, ասեմ, որ երրորդ բաղադրիչն էլ կա ձեր ասացին երկուսին, արցախահայության համար հիմնադրամի ծրագրերում ահագին մարդ ապահովում է աշխատանքով, վարձատրվում է եւ իրենց ընտանիքների կարիքներն են ապահովում, գործատեղեր է ստեղծում, կարճ ասած, ինչ վերաբերում է ձեր հարցին, տարուց տարի Արցախի կառավարության ժողովրդի մասնակցությունը ավելանում է, այդ ավելի է խրախուսում մեր Սփյուռքի հայրենակիցներին, իրենք էլ են նկատում, որ իրոք կենսական խնդիրներ է հիմնադրամը լուծում Արցախի մեջ։ Փորձենք ծրագրերի մասին խոսել եւ առանձնացնենք այս տարվա համար նորույթ հանդիսացող երկու ծրագրերը։ Դրանցից մեկը վերաբերում էր խորքային հորերի ծրագրին, մյուսը արևային էներգիայի կիրառման ծրագրին։ Կարող ենք փակագծերը բացել, այլ ինչ ծրագրեր են նախատեսվում։ Այդ երկու ծրագրերն էլ կշարունակվեն եկող տարի, հիմնականում Ասկերանի եւ Մարտունու շրջանում, մյուս ծրագրերը հնարավոր են, բայց թե կոնկրետ որ շրջաններում, որ համայնքներում էս կպարզվի բանակցությունների ընթացքում, հիմնադրամի եւ մեր իշխանությունների։ Արևային էներգիայի ծրագրի մասին մի փոքր փորձենք փակագծերը ավելի բացել, այս փուլում Քարինտակ գյուղում եւ Ասկերանի եւ Շուշի շրջանների հանրային նշանակության օբյեկտներում այդ ջրատաքացուցիչներն ու վահանակները տեղադրվեցին։ Կա այլ հասցե արդեն հստակեցված, որտեղ շարունակությունը պետք է լինի։ Շուշիի շրջանի բոլոր համայնքային նշանակության շենքերը պիտի ապահովեն արևային էներգիայով եւ Ասկերանի շրջանի մանկապարտեզներ, դպրոցներ եւ այլն։ Այսինքն դա շարունակվում է։ Այո, շարունակվելու է։ Իսկ խորքային հորերի մասով հստակեցումներ կան, նախարարությունը նշել էր, որ 37 հայտ է ներկայացրել, այս տարի 14 տեղ է աշխատանքը իրականացվել, հաջորդ տարի ինչ է նախատեսվում։ Ծրագիրը ունենալու է շարունակությունը, 37-ից 22-ում մենք պիտի անեինք, դե այդ ձևի է ստացվել 12 խորքային հորից 14-ում աջուր հայտնաբերվել, այս ծրագրերը կհասցնվեն ավարտին, հնարավոր է մյուս շրջաններում էլ այս ծրագիրը շարունակվի։ Պարզապես միջանկյալ, երբ որ խոսում ենք շինարարության մասին, շատ կարևորում ենք որակի հսկողությունը եւ ասում ենք, որ տարեց տարի մեր տեղ հսկիչները, շինարարության ոլորտի պատասխանատուները խստացնում են հսկողությունը, այս երկու ոլորտը մեզ համար նորություն էր՝ արևային էներգիան եւ խորքային հորերը։ Այս դեպքում շինարարության որակը ով է վերահսկում։ Ուրեմն պարզաբանեմ հետեւյալը։ Աշխատում են տեղերում բարձր որակ ունեցող մասնագետներ, հիդրոերկրաբաններ, եւ այս երկու կազմակերպությունում էլ այդ կարգի մարդիկ են աշխատում, հետո
պայմանագրային սկզբունքներով քաղաքաշինության նախարարությունում մասնագետ կա այդ խորքային հորերի եւ հեղինակային հսկողությունը բնականաբար հիմնադրամի պատասխանատուները եւ ես գնում ենք ստուգում ենք հայցելում ենք ջուրը դուրս է գալիս ասեմ ուրախություն մեզ բոլորին մարտունու շրջանում մոտ 30%-ով ջրի դեպիտը ավելա ես լավ է եւ պիտի այս ծրագիրը շարունակվի Եվ եթե շենքը կառուցման շահագործման են հանձնում, շնարը ըստ էության այնտեղ այլևս անելու բան չունի։ Այդ խորքային հորերի եւ նույն արևային էներգիայի հետ կապված սարքավորումների հետագա սպասարկումը ինչպես եք պատկերացնում։ Տեղ հարցեր կա, որ պիտի ընթացքում ճշտվի եւ լուծում ստանա։ Ամեն ինչ չէլի, քանի որ առաջի անգամ ենք կիրառում եւ արևային էներգիան եւ խորքային հորերը պիտի հետագայում այդ սպասարկողը հանձնվի կազմակերպության, որը կհետևի տեխնիկական վիճակին։ Բազմազավակ ընտանիքների համար բնակարանների կառուցման ծրագիր Արցախում ընդունվեց ուրախությամբ, այս տարի էլ 9 ընտանիքի, եթե չեմ սխալվում, այդ բարի լուրը հասավ, բնակարան ստացան։ Ծրագիրը շարունակվում է։ Այո, այս պահին մի տուն կառուցում ենք Թալիշում, մեկը Չափարգյուղում։ Կշարունակվի, բարերարներ կունենանք, որ հենց այդ կոնկրետ նպատակին գումարներ կտրամադրեն։ Ամեն ինչ, որ այսօրվա դրությամբ պարզ է, բայց ամեն տարի կան մարդիկ, որ նպատակային այդ ծրագրին են ֆինանսներ տրամադրում։ Հիմնադրամի ավանդական ծրագրերի մասին մի փոքր էլ խոսենք, դրանք փաստորեն պահպանվում են համայնքային կենտրոններ, կրթական հաստատություններ, բուժական հաստատություններ, որ գյուղում, որ քաղաքում է տոն լինելու, որտեղ են հերթական կարմիր ժապավենները կտրվելու։ Ուրեմն ասեմ, որ եկող տարի առաջի կիսամյակում կհանձնվեն շահագործման Շոշ գյուղի եւ Ստեփանակերտ քաղաքում մանկապարտեզներ, Խնձորիստանում կհանձնվի համայնքային կենտրոնը։ Այս պահին մոտ ժամանակներս հնարավոր է բացում կատարեն Տումի համայնքային կենտրոնին, լրիվությամբ աշխատանքներ ավարտված։ Այսինքն շենքը պատրաստ է մնալու։ Այո, լրիվությամբ, լրիվությամբ։ Շնորհակալություն պարզաբանումների համար, պարոն Ղազարյան։ Իսկ ես խոսքը փոխանցեմ օր լրատվականի հիմնական տաղավար, որտեղ շարունակում է աշխատել իմ գործընկեր Անուշ Բաբայանը։ Անուշ, Շնորհակալություն, նորայր շարունակում ենք թողարկումը։ Արցախում է Մերձնեստրի Մոլդովական Հանրապետության պատվիրակությունը կառավարության ղեկավարի տեղակալ Ալեքսեյ Ցուրկանի ղեկավարությամբ։ Նրանց ընդունել է պետնախարար Գրիգորի Մարտիրոսյանը։ Քննարկվել են տնտեսական ոլորտում փոխգործակցության հարցեր։ Ստորագրվել է համաձայնագիր Արցախի Մերձնեստրի Մոլդովական Հանրապետություններում առևտրային ներկայացուցչություններ ստեղծելու վերաբերյալ։ Մերձնեստրի Մոլդովական Հանրապետության պատվիրակությունը կառավարության ղեկավարի արտաքին գործերի ու տնտեսական զարգացման նախարարների տեղակալների մակարդակով էր ներկայացված։ Արցախում են միջպետական համաձայնագիր ստորագրելու նպատակով, որով նախատեսվում է երկու չճանաչված հանրապետություններում առևտրական ներկայացուցիչների ստեղծում։ Ես համոզված եմ, որ այս քայլը կնպաստի մեր հանրապետությունների միջև կապերի խորացմանը, այս համաձայնագրի ստորագրումից հետո մենք կկարողանանք կյանքի կոչել բոլոր կետերը, իսկ այսօր կքննարկենք այն կյանքի կոչելու ուղիները։ Վերջին տասնամյակում շատ է խոսվել այս համաձայնագրի անհրաժեշտության մասին, ուրախ եմ, որ այն այսօր կյանքի է կոչվում, ասել է Ալեքսեյ Ցուրկանը։ Մենք հասկանում ենք, որ սա նախնական պայմանավորվածություն է, մեզ սպասում են կազմակերպչական աշխատանքներ, մենք կներկայացնենք, թե ինչպես ենք աշխատում Աբխազիայի հետ։ Նա ներկայացրել է իր երկրի տնտեսական ներուժ ու անդրադարձել է վերջին տնտեսական համաժողովի արդյունքներին։ Մի շարք ներդրումային համաձայնագրեր ենք ստորագրել։ Վերջին 4 ամիսների ընթացքում 4 համաձայնագիր ենք ստորագրել։ Ավստրիական կապիտալով եվրոպական ընկերություն է մուտք գործում Մերձնեստրի շուկա։ 1 միլիարդ եվրոյի ներդրումը մետալուրգիայի ոլորտում է լինելու։ Տնտեսության զարգացումը հանգեցնում է սոցիալական ոլորտի զարգացմանը, այսինքն բնակչության բարեկեցության բարձրացմանը։ Գործընկերոջ դիտարկման հետ Արցախի պետնախարարը համամիտ է։ Մենք եւս լավ արդյունքներ ունենք, մեր տնտեսությունը զարգացում է ապրում, գյուղատնտեսությունը մեր առաջնահերթություններից է, այստեղ կան ուղղություններ, որտեղ կարող ենք համագործակցել, կարող ենք ճշտել ապրանքաշրջանառության շրջանակները, առևտրային ներկայացուցչությունների մասին վաղուց ենք խոսել, այսօր կարևոր քայլ կկատարենք այդ ուղղությամբ։ Կարևոր քայլը համաձայնագրի ստորագրումն է, այն ենթադրում է առևտրային ներկայացուցչությունների ստեղծում Արցախում եւ Մերձնեստրի Մոլդովական Հանրապետությունում։
Мы рассчитываем, что впоследствии мы перейдем уже к конкретным практическим делам. Մենք նախատեսում ենք անցնել կոնկրետ քայլերի, դրանք կլինեն երկկողմանի փոխշահավետ։ Առաջին հերթին տնտեսության մասին է խոսքը, հետագայում համոզված եմ, կընդգրկենք նաև սոցիալական, կրթական, մշակութային ու առողջապահական ոլորտները։ Առևտրական ներկայացուցչություն ստեղծելու համաձայնագրի ստեղծումը կոնկրետ միջոցառում է, որը թույլ կտա գործարար առաքելությունների փոխանակում իրականացնել։ Մենք ցույց կտանք մեր փորձը, մեր գործարարներին էլ ձեր արտադրությունները կներկայացնենք, այդպիսով կամրապնդենք մեր տնտեսական, նաև քաղաքական կապերը։ Նախատեսվում է համաձայնագիրը ուժի մեջ մտնելուց հետո հիմնադրել առևտրային ներկայացուցչություններ, որոնք ևս մեկ հնարավորություն կտան մեր արտադրողներին իրացնել իրենց արտադրանքը, այս անգամ նաև մեր Նեստրիան մոլդովական հանրապետությունում կամ այդ հանրապետության միջոցով նաև այլ երկրներում, այլ տարածքներում, եւ մենք պետք է ցանկացած նման հնարավորություն օգտագործենք, որպեսզի մեր արտադրողների համար լրացուցիչ իրացման շուկաներ, լրացուցիչ այսպես արտահանելու հնարավորություններ ստեղծենք, որովհետև այդ շուկաներով պայմանավորված միայն կարող ենք ապահովել արտադրանքի զգալի աճ։ Հանդիպումն ավարտվեց խորհրդանշական նվերների փոխանակմամբ։ Մարինե Մկրտչյան, Տիգրան Սարգսյան, օր։ Խորհրդարանում մեկնարկել են բյուջե 2019-ի հանձնաժողովային քննարկումները։ Շարքաբացվել է արտաքին հարաբերությունների և ֆինանսաբյուջետային և տնտեսական կառավարման հարցերի մշտական հանձնաժողովների համատեղ նիստով։ Ներկայացվել է մանրամասներ արտաքին քաղաքականության, զբոսաշրջության և տեղեկատվության ոլորտներում պետբյուջեով նախատեսվող ծախսերի մասին։ Ֆինանսաբյուջետային և տնտեսական կառավարման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահը բյուջե 2019-ի նախագծի հանձնաժողովային քննարկումների մեկնարկն է ազդարարում արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահն էլ օրվա նիստի օրակարգն է ներկայացնում և խոսքը արտգործնախարարին փոխանցում։ Մասիս Մայլյանը կարճ է կապում. Ֆինանսավորման հարցում 2018-ի համեմատ էական փոփոխություն չկա։ Արտաքին գործերի նախարարության համար նախատեսված է 787 միլիոն դրամ, ասեմ, որ ընթացիկ տարվա համեմատ տարբերությունը շատ քիչ է, 3.8 միլիոն դրամ է կազմում այդ տարբերությունը, աճը։ Գումարի մոտ 70%-ը նախատեսված է արտերկրում Արցախի Հանրապետության մշտական ներկայացուցչությունների պահպանության համար։ Խորհրդարանի ղեկավարն ընդգծում է նախորդ տարվա համեմատ գուցե աճ չկա, բայց ժամանակագրական ավելի մեծ կտրվածքով արտգործնախարարության բյուջեն էլ նկատելի աճել է։ Կարելի ասել 1.5 անգամ ավելացել արտգործնախարարության։ Ես հիշում եմ 380 միլիոն թիվել ա եղել ամբողջ արտաքին քաղաքականության համար, ասենքա այս տարիներին որոշակի բան ավելացել ա։ Պատգամավորների դիտարկմանը, որ հատկացված գումարներն ամեն դեպքում արտգործնախարարությունից ունեցած ակնկալիքներին համահունչ չեն, մտքերի փոխանակումը հետևեց, որը հավանական է նոր հիմնադրամ ստեղծելու հիմք կդառնա։ Պատգամավորները նաև տեխնիկական հարցերով են հետաքրքրվում։ Դադիվանք կամ Բերձոր այցելողը պետք է գա և Ստեփանակերտում արտգործնախարարությունում մուտքի արտոնագիր ստանա, ինչը այնքան էլ հարմար չէ։ Մասիս Մայլյանը լավ նորություն ունի. թեմայի շուրջ քննարկումներ անցկացվել են 2019-ի հունվարի 1-ից նոր հնարավորություններ կլինեն։ Հունվարի 1-ից մենք ուզում ենք այդ պայմանները ստեղծել, որ արդեն անցակետում մարդիկ ստանան այդ արտոնագրերը, նոր մուտք գործեն Արցախ։ Նորություններ ունի նաև զբոսաշրջության ոլորտի պատասխանատուն։ 2018-ի հունվար-սեպտեմբերին Արցախի այցելել ավելի քան 27,000 զբոսաշրջիկ, այն դեպքում, երբ 2017-ին ողջ տարվա ընթացքում է զբոսաշրջիկների թիվը եղել շուրջ 23,000։ Փոխարենը բյուջե 2019-ը նորություններ չի պարունակում զբոսաշրջության ոլորտի համար։ Ուղղված միջոցները չեն փոխվել 2018 թվականի համեմատ, նույն 25 միլիոնի սահմաններում է։ Հիմնականում ուղղված է լինում միջազգային զբոսաշրջային ցուցահանդեսներում Արցախի մասնակցության ապահովմանը, մարքեթինգային աշխատանքների իրականացմանը, փառատոների կազմակերպում։ Պատգամավորների դիտարկմանը, որ գումարը քիչ է, նախարարը համամիտ է, փորձելու են նաև մասնավոր հատվածի հետ ակտիվ աշխատել և գումարներ ներգրավել, որոշ ծրագրեր հենց մասնավորի միջոցով իրականացնել։ Արցախի համար ավանդական պատմամշակութային տուրիզմի հետ փորձելու են ակտիվացնել նաև ագրո- և էկոտուրիզմը, արկածային և իրադարձային տուրիզմը։ Պետբյուջեից հատկացվող գումարների մասով նորություն չունի նաև հանրային հեռուստարադիո ընկերության խորհրդի նախագահը։ Հանրային հեռուստարադիո ընկերության խորհրդին 2019 թվականի նախատեսվում է հատկացնել 27,958,100 դրամ։ Ընդհանուր բնույթի այլ ծառայություններ հոդվածով նախատեսված է 387,344,000 դրամ։
Հակառակ դրան հանրայինի եթերային ժամանակը ամենայն հավանականությամբ կվերանայվի։ Եթերաժամանակի ավելացման հարցը այսօր էլ մնում է օրակարգում եւ մենք ամեն ինչ անելու ենք, որ գոնե կրկնակի ավելացնենք եղած ֆինանսական միջոցներով։ Բովանդակության մասով փակագծերը չի բացում, դեռ քննարկումների փուլում է։ Նորություններ կլինեն նաև Ազատ Արցախ Հանրապետական թերթում։ Գլխավոր խմբագիրը քննարկմանը պատրաստի օրինակներով է ներկայացել։ Թերթը գալիք տարի գունավոր կլինի։ Եթե գունավոր, ասենք, տպագրենք, կունենանք այսպիսի տարբերակ, բայց մեր հաշվարկները այլ բան են հոշում, որ սա բավականին թանկ է։ Պետ բյուջեի հատկացումներում ավելացած 8 միլիոն դրամը դրանք կուղվի։ Բարձրացված հարցերի մեջ նաև թերթի անվանափոխության առաջարկը կար, դա արդեն բյուջետային քննարկումներից դուրս կքննարկվի։ Այսօր տեղի է ունեցել նաև պաշտպանության, անվտանգության և օրինապահպանության հարցերի ու ֆինանսաբյուջետային և տնտեսական կառավարման հարցերի մշտական հանձնաժողովների համատեղ դրամփակ նիստը Ժաննա Գալստյանի և Արամ Գրիգորյանի նախագահությամբ։ Օրակարգում Արցախի Հանրապետության 2019 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագծով նախատեսված Արցախի Հանրապետության պաշտպանության նախարարության, ոստիկանության, ազգային անվտանգության ծառայության և արտակարգ իրավիճակների պետական ծառայության ֆինանսավորման հարցերն էին։ Նիստին մասնակցել Ազգային ժողովի նախագահ Աշոտ Կուլյանը, Ազգային ժողովի նախագահի տեղակալ Վահրամ Բալայանը և Արցախի Հանրապետության ֆինանսների նախարարի տեղակալ Նորայր Ավանեսյանը։ Քոլատակի միջնակարգ դպրոցում այսօր հուշ ցերեկույթ էր։ Այն նվիրված էր մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանակիր զոհված ազատամարտիկ Լևոն Հարությունյանի 55-րդ տարեդարձին։ Միջոցառմանը ներկա էին հերոսի հարազատները, մարտական ընկերներն ու գյուղի դպրոցականները։ Հուշ ցերեկույթի ընթացքում ելույթ ունեցողները վերհիշել են Լևոն Հարությունյանի անցած մարտական ուղին ու նրա ապրած տարիները։ Արցախյան շարժման տարիներին զոհված ազատամարտիկներին հիշում ու մեծարում են։ Հերթական հուշ ցերեկույթը Քոլատակի միջնակարգ դպրոցում էր, նվիրված Լևոն Հարությունյանի ծննդյան 55-րդ տարեդարձին։ Օրվա առիթով հերոսի հիշատակին կառուցված հուշարձանին նրա թոռնուհին է ծաղիկներ տեղադրում։ Ինքը 28 տարեկանում իր կյանքը զոհաբերել է հանուն Արցախին, ինքը որ սաղն էր, կասեր, որ այսքան ամեն ինչ արել ենք, որ մեր երեխաները, մեր ազգը ապահով ապրի։ Լևոն Հարությունյանը ծնվել է 1963 թվականի նոյեմբերի 23-ին Քոլատակ գյուղում, ավարտել է Ստեփանակերտի համար 1 միջնակարգ դպրոցը։ Գոյամարտի տարիներին Լևոնի ջոկատը մասնակցել է Շուշիի, Ղարադաղլուի, Գարագյավի, Քյուսալարի և Լեսնոյի ազատագրական օպերացիաներին։ Լևոնը կենդանության օրոք ժամանակի մեծ մասը հայրենանվեր գործներ տրամադրում, հիշում են հարազատները։ Չնայած դրան, հերոս հորպատգամները առ այսօր ուղղորդում են նրա զավակներին։ Որից արդեն 7 տարեկան եմ եղել, արդեն շատ քիչ հիշողություններ ունեմ, հիշում եմ, որ ինքը շատ ուշ էր գալիս, մեզ այնքան որ պաչում ու առավոտ շուտ դուրս էր գալիս, ամեն մի քայլ անելուց, կարծես ինքը վերևից նայում է ու ուղղություն ա տալի։ Հուշ ցերեկույթի ընթացքում ելույթ ունեցողները վերհիշել են Լևոն Հարությունյանի կյանքի ամենավար տարիներն ու անցած մարտական ուղին։ Միջոցառմանը ներկա էին հերոսի հարազատները, մարտական ընկերներն ու գյուղի դպրոցականները։ Ներկայիս սերունդը ցանկություն ունի իմանալու մեր ազատամարտիկների կատարած խրագործությունը, որը նաև ապացուցեց ապրիլյան դեպքերը։ Եվ իրենք մշտապես ոգեշնչված են հայրենասիրական ոգով ու օր-օրի ցանկանում են լինեն ավելի հայրենասեր։ Յուստինան Պապիկի սխրագործությունների մասին շատ է լսել, միջոցառմանն էլ ասմունքով է հանդես եկել։ Նա էլ սովորում էր նույն դպրոցում, որում Պապիկն էր ուսում ստացել։ Առայժմ լավ սովորելով ու կարգապահությամբ է բարձր պահում Պապիկի անունը։ Ես հպարտանում եմ, երբ լսում եմ նրա անունը, երբ լսում եմ, թե ինչպիսի առարկներ ան արել։ Կարծում եմ, որ ինձ համար դեռևս շուտ է մեծ քայլերի համար, բայց կփորձեմ ավելի շատ դպրոցում որպես լավ աշակերտ լինեմ, դե ամեն ինչ սկիզբից թվում է դպրոցից ադրվում։ 1992 թվականի հունիսի 13-ին Լևոն Հարությունյանը, լսելով հայրենի գյուղին սպառնացող վտանգի մասին, 6 ընկերների հետ ուղաթիռով շտապում է օգնության։ Զրխավենդ գյուղի վերևում խոցվում է Լևոն Հարությունյանի ուղաթիռը, հերոսի դին տեղափոխվում ու թաղվում է հայրենի գյուղի գերեզմանատանը։ Լևոն Հարությունյանը հայրենիքի պաշտպանության գործում ունեցած ավանդի համար հետմահու պարգևատրվել է մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով։ Էրիկ Հակոբյան, Հայկ Բաբայան, օր։ Մարտունում 3 օրը հոբելյանական էր։ Հանրապետության վաստակավոր երաժիշտ դդուկահար Արտաշես Եսայանը դարձավ 60 տարեկան։ Իր տարիների մեծ մասը հազար թելերով կապված էր երաժշտության հետ։ Հարազատների ընկերների հետ հոբելյարին շնորհավորել է նաև մշակույթի, երիտասարդության հարցերի և զբոսաշրջության նախարար Լեռնիկ Հովանիսյանը։
Այսպես արդեն մի քանի տասնամյակ Արտաշես Եսայանի արվեստը ծառայում է ժողովրդին, նույնիսկ իր ծննդյան օրը։ Ընկերները զարմանքով ու հիացմունքով են նկատում, որ չունենալով երաժշտական կրթություն, երաժիշտը նվագում է փողային և լարային գործիքներ, ինչը երաժշտական աշխարհում բացառիկ երևույթ է։ Արտաշեսի քույրը նշում է, որ երաժշտության հանդեպ սերը եղբոր մեջ մանկուց են նկատել։ Արդեն դպրոցում սովորելու տարիներին նա հավասարապես տիրապետում էր բոլոր ժողովրդական գործիքներին ու հավասարապես լավ էր նվագում։ Արտաշեսը որպես եղբայր, որպես ընտանիքի հայր, որպես պապիկ թոռնիկների շատ հոգատար, բարի անձնավորություն է։ Ժողովրդական նվագարանների վարպետը համոզված է, որ ազգի հարատևման առանցքում նաև մշակույթն է։ Արտաշես Եսայանի կենսագրությունը ձուլված է մարտունու քնար համույթի պատմության հետ։ Քամանչահար, շվիահար ու դուդուկահար երաժիշտը իր ուզած ելևէջը ստանալու համար հաճախ անկում գիշերներ է անցկացրել։ Նպատակին հասնելու ճանապարհը բարդ էր, բայց ինքնակրթությամբ հասավ։ Բազմաթիվ շնորհավորանքներ ու պատվոգրեր, մեդալներ ու բարեմաղթանքներ է ստացել ծննդյան օրը, սակայն ինչպես ինքն է ասում, լավագույն շնորհավորանքը աշակերտների հաջողությունն է։ Իմ անցած ուղին ես այնքան կարևոր չեմ գնահատում, ինչքան ես տարիներ շարունակ նվագել եմ ժողովրդին, երաժշտություն եմ, հայկական երաժշտություն եմ ապացուցել։ Ավելի շատ հիմա գնահատում եմ, որ ես սովորացնում եմ երեխաներին, շարունակ մեծ գործ է, քան թե ասենք նա։ Իմ աշակերտները պետք է ինձնից անցնեն, ուղղակի ես այդպես եմ ցանկանում։ Երաժիշտը ուսուցիչ է, ավակ ընկեր, ուն կատարած աշխատանքը կոլեգաները բարձր են գնահատում և նշում, որ միշտ ինչ-որ բան կարելի է սովորել նրանից։ Ուրախ և երջանիկ եմ, որ պարոն Եսայանին համարում եմ իմ գործընկերն ու ընկերը։ Գիտեք, ժողովրդի կողմից ամենքի չի տրվում ժողովրդական մարդ կոչվելու պատիվը։ Նախարար Լեռնիկ Հովանիսյանը պատվոգրի հետ երկարակեցություն է մաղթում և հնչեցնում իր բարեմաղթանքը։ Հույս ունենք, որ հարյուրամյակը մեծ շուքով նշելու ենք, և նաև ձեր իսկ սովորեցրած սաները այստեղ մի մեծ համերգ են տալու, և այլ սաները լինելու են տարբեր միջազգային մրցույթների տաղտնիկիրներ և մրցույթ փառատոնի մասնակիցներ, և դուք հպարտանալու եք, որ ձեր սաները հասել են այդպիսի համաշխարհային հռչակի։ Հոբելյանական միջոցառման ընթացքում տեսաուղարձով երաժշտին շնորհավորել են ընկերներն ու կոլեգաները։ Երաժշտական կատարումներով սաները, իսկ լավագույն շնորհավորանքը Հոբելյարի համար սկսնակ, բայց հաջողված երաժշտի տեսլականով իր սաների կատարումներն են։ Արտաշես Եսայանը հպարտությամբ է նշում, որ Արցախում առաջին ու դեռևս միակ աղջիկ դդուկահարը իր սանն է, իսկ ընտանիքում իր գործը շարունակում է փոքրիկ դդուկահար Թորը։ Մարիամ Սարգսյան, Տիգրան Սարգսյան, Օր։ Գրիգոր Նարեկացի համալսարանում այսօր տեղի է ունեցել հերթական շնորհանդեսը։ Այս անգամ գրքի հեղինակը լրագրող Ստեփանակերտ թերթի գլխավոր խմբագիր Սոֆիա Սարգսյանն է։ Ընթերցողի սեղանին է դրված նրա թվով 5-րդ եղել է թե չի եղել գիրքը։ Ընտրանի նախատեսված է բոլոր տարիքի ընթերցողների համար։ Եղել է թե չի եղել ընտրանին Սոֆիա Սարգսյանի 5-րդ գիրքն է։ Այն ներառում է տարբեր թեմաներ՝ բանաստեղծություններ, արձակ բանաստեղծություններ, դրամատիկ և երգիծական պատմվածքներ, հետաքրքրաշարժ պատումներ։ Գրքում զետեղված է նաև հեղինակի տոհմին վերաբերող խուզիչ շարք։ Լրագրող Ստեփանակերտ թերթի գլխավոր խմբագիր Սոֆիա Սարգսյանը ընթերցողին ներկայանում է գրելու մեծ դիրքով, իր ուրույն ձեռագրով, պատկերավորությամբ։ Սոֆիայի ոչ միայն արձակ բանաստեղծություններում, այլ նաև նույնիսկ այնպիսի բանաստեղծություն, որտեղ նա խիստ քննադատում է բարոյական այն բարոյալակվածությունը հայ ընտանիքներին, որը անհարիր է մեր ազգային դիմագծին, դարձյալ գրում է պատկերավոր։ Գրող Սոֆիա Սարգսյանին ամեն ինչ հետաքրքրում է, մտահոգում։ Նա չի կարող անտարբերություն դրսևորել կյանքի ամենատարբեր երևույթների նկատմամբ։ Նա օժտված է պատկերային ընդգրկուն մտածողությամբ, հարուստ բառապաշարով, խոսքի գեղարվեստականությամբ։ Կիմ Գաբրելյանը, լինելով նրա առաջին ընթերցողներից, շատ լավ ծանոթ է Սոֆիայի ստեղծագործական ուղուն, ասում է այս գիրքը նրա ողջ նկարագիրն է։ Սոֆիան շատ է սիրում ճամփորդել ու կարողանում է իր տեսածը գունեղ պատմել, ինչի շնորհիվ նրա ուղևորությունները դառնում են գեղարվեստական շնչով գրված պատումներ, նվիրված այլազգիների կյանքին ու կենցաղին։ Կիմ Գաբրելյանի հորդորն է, որպեսզի գրողը նոթագրերի փոխարեն ավելի շատ պատմվածքներ գրի, դրանց հաղորդելով գեղարվեստական երանգ։ Այդ հուշապատումները, որոնք որ դու նաև գրքից դուրս ունես,
մի քիչ ավելի գեղարվեստորեն ներկայացնեիր, դառնար ոչ թե քո հուշը, այլ նաև մեր բոլորի հուշը, այսպես ասենք։ Ներկաներից շատերը կարդացել էին գիրքը, իսկ ելույթ ունեցողները միակարծիք էին այն հարցում, որ իրական կյանքն արտացոլող բոլոր թեմաները հոգեբանորեն հագեցած են, երևույթները պատճառաբանված։ Ստեղծագործություններում արծացվում են սերը, բնության զարթոնքն ու հավերժության գաղափարը, մայրական, հայրենասիրական թեմաներ, նաև հասարակության մեջ անընդունելի երևույթներ։ Գրքից բացի ներկաներն առավել շատ խոսեցին գրողի բանաստեղծի էության, նրա հարուստ ներաշխարհի մասին։ Նվարդ Ալեքսանյանը չի թաքցնում, որ Սոֆիայի հետ ընկերությունն ու մտերմությունը հնարավորություն է տվել իրեն ավելի ճիշտ ընկալելու նրա տողը։ Նման փխրուններ աշխարհով մարդուն աշխարհին բարությամբ լեցուն հայացքով նայող մարդու գրչից, այսպես ասած, կամ էությունից ինչ կարող է բխել։ Իհարկե դիմացինին, մարդուն հոգեկից լինելու ցանկություն եւ նրան անպայման կյանքի դժվարագույն բավիղներով հնարավորինս անխաթար անցկացնելու, փրկելու և ինչ որտեղ մի բաժին երջանկություն տալու մղումով։ Когда берёшь книгу в руки, երբ գիրքը վերցնում ես ձեռքդ, այն շատ բանի մասին է խոսում։ Գրքերը մեծամասամբ նման են հեղինակին, այս գիրքն էլ նման է Սոֆիային։ Շնորհանդեսին Ծովինար Բաղդասարյանը կարդաց իրեն հոգեհարազատ մի քանի բանաստեղծություն, իր կողմից թարգմանված։ Օրվա հերոսը շնորհակալություն հայտնեց ներկաներին անկեղծ ու ջերմ խոսքերի համար, ասում է՝ բոլոր դիտարկումները հաշվի կառնի հետագայում, խոստովանում է՝ հաջորդ գրքի համար արդեն մի քանի պատմվածք ունի։ Եթե դու հոգուդ մեջ գեղարվեստական ներաշխարհ ես կրում, դու երբեք չես կարող դադարել ստեղծագործելուց։ Եվ ես այս ամենը ստեղծում եմ ձեզ համար, իմ սիրելի ընթերցողների համար, ովքեր այսօր այսքան ջերմությամբ վելուծեցին իմ գիրքը։ Գոհար Ռուստամյան, Աշոտ Գասպարյան, Օր։ Այսօրվա լրահոսից առանձնացրել ենք այսքանը։ Հաճելի հանգստյան օրեր, բարի և խաղաղ գիշեր։